Դուք դիտում եք հեռանկարը եւ ես զրուցում եմ քաղաքագետ Բենյամին Պողոսյանի հետ, շնորհակալություն պարոն Պողոսյան։ Խնդրեմ։ Ըստ ձեզ, ինչ նշանակություն եւ ինչ հետևանքներ կարող է ունենալ ՄԱԿ-ում Հայաստանի ներկայացուցիչ նամակը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նախագահովին։ Նախ հետևանքների մասով, ինձ թվում է բոլորս ենք հասկանում, որ միավորված ազգերի կազմակերպությունը եւ առավելևս անվտանգության խորհուրդը դրանք այն մարմինները չեն, որտեղ անմիջապես հնարավոր է ինչ-որ արդյունք ակնկալել, այսինքն ես բոլորովին ինչ եմ կարծում, որ առաջիկա օրերին մենք ինչ-որ բուրըն գործընթացներ կտեսնենք այնտեղ, որի հետևանքով Ադրբեջանը մի փոքր իրեն ավելի պակաս ստանդարտակ կպահի մեր սահմանների երկայնքով։ Հետևաբար սա բավականաչափ երկար դեպ գործընթաց է, չի կարող սահմանափակվել մեկ նամակով, պահանջում է դիվանագիտական մեծ աշխատանք, բայց կարելի ասել առաջին քայլն է երկար ճանապարհի սկզբում, որը, եթե հետագա քայլերը ճիշտ արվեն, ապա որոշակի դրական գործընթացների Հայաստանի հանդեպ հնարավոր է հատկացնի, հանգեցնի։ Սակայն նորից եմ ասում, եթե ավելի լայն նայենք ռազմավարական իմաստով, չեմ կարծում, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում քննարկումները, նույնիսկ ամիսների կտրվածքով, կարող են ռեալ ազդեցություն ունենալ այն իրավիճակի վրա, որը կա հայ-ադրբեջանական սահմանին։ Արդյոք այդ նամակը ենթադրում է, որ կլինեն քննարկումներ։ Ավտոմատ իհարկե նամակը չի ենթադրում, նմանատիպ հարյուրավոր նամակներ են շրջանառվում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում եւ ցանկացած պետության ներկայացուցիչ իրավունք ունի նմանատիպ նամակներ հղել։ Դրա մասին ես նշեցի, որ սա կարելի ասել առաջին քայլն է եւ այն պահանջում է նաեւ ակտիվ դիվանագիտական աշխատանք, ընդ որում առաջին հերթին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ պետությունների հետ։ Չմոռանանք, որ կան 5 մշտական անդամներ եւ կան նաեւ 10 ոչ մշտական անդամներ։ Մեզ մնում է միայն հուսալ, որ նախքան ՆԱՄԱԿ-ի հղումը ինչ որ նախնական կոնսուլտացիաներ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը իրականացրել է, այդ թվում նաև այն պետություններում իր դեսպանների միջոցով, որտեղ մենք ունենք դեսպաններ։ Իհարկե, դրա մասին հիմա գնահատական տալը բարդ է, նման բան արվել է թե ոչ, բայց տրամաբանությունը հուշում է, որ պետք է ինչ-որ նախնական քայլեր արվեին։ Բայց նորից եմ ասում, սա ավտոմատ որևէ բան չի նշանակում, եւ նաև չմոռանանք, որ աշխարհում տասնյակ, եթե ոչ հարյուրավոր հակամարտություններ կան, որոնց վերաբերյալ թե ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան, թե ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը բազմաթիվ բանաձևեր է ընդունել, որոնք սակայն ոչ միշտ են կատարվել, իսկ երբեմն էլ կատարվել են տասնյակ տարիներ անց։ Այնպես որ ակնկալել, որ շատ արագ կսկսվի գործընթաց եւ առավելևս, որ այդ գործընթացը կստիպի Ադրբեջանին իրեն ավելի պակաս ստանդարտակ պահել մեր սահմաններին, ես այս հարցում լավատես չեմ։ Նշանակություն ուներ արդյոք, որ այս պահից անվտանգության խորհրդի նախագահը ներկայացնում է Ֆրանսիան, մի երկիր, որը կարծես թե քիչ թե շատ բարյացակամ է Հայաստանին վերաբերվում։ Կարծում եմ գոնե տեխնիկական առումով այո, որովհետև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նախագահող պետությունը ունի որոշակի լծակներ, ինչ-ինչ գոնե տեխնիկական գործընթացներ արագացնելու, եւ ես գոնե պատական չեմ համարում, որ նամակ ուղարկվեց այն ժամանակ, երբ Ֆրանսիան էր զբաղեցնում այս պաշտոնը, սակայն նորից եմ ասում, սա կարող է մեզ նպաստել տեխնիկական ինչ-ինչ հարցեր լուծելու համար, բայց չպետք է սպասենք, եւ մանավանդ մենք գիտենք, որ մեր հասարակությունը շատ հաճախ ինչպես է ոգևորվում, որ այո, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը Ֆրանսիան, այո, բանաձև կընդունեն, այո, բանաձևեր կընդունեն, Ադրբեջանի կճնշեն, պատժամիջոցներ եւ այլն, ես ստիպված եմ մի փոքր, ինչպես ասում են, սառեցնել այդ խանդավառությունը։ Արդյոք իմաստ չկար ոչ թե նամակ հղել կամ այդ նամակում պահանջել, որ անվտանգության խորհուրդը իր նիստում անպայման քննարկի այդ հարցը։ Նամակը կարծես թե մի քիչ այնպես օթի մեջ է։ Համաձայն եմ, նամակը օթի մեջ է, բայց սա նաև առաջին քայլն է։ Սա գոնե հիմք է նախապատրաստում հետագա քայլերի համար, այդ թվում նաև ձեր նշած քայլի համար, ինչ որ պահանջներ առաջ քաշելու, սակայն տեսեք, մենք պետք է նաև հաշվի առնենք, որ նախքան նման պահանջ առաջ քաշելը, դու պետք է վստահ լինես, որ գոնե 50% հավանականությամբ քո պահանջը կիրականացվի։ Հակառակ ինքդ կարող ես հայտնել վատ վիճակում, այսինքն դու պահանջում ես, հետո ոչինչ տեղի չի ունենում եւ մարդիկ մտածում են, դե հերթական Ճ կամ չգիտեմ Ֆ կարգի պետությունները ինչ որ բան ասեց եւ գնաց։ Դրա համար միանգամից պահանջները ներկայացնելը, եթե դու գոնե 50%-ով վստահ ես եւ չես քննարկել այդ 15 պետությունների հետ ինչպիսին կլինի ռեակցիան, կարող է նաեւ հակառակ էֆեկտ ունենալ։ Ադրբեջանն ասում է, որ կատարել է ՄԱԿ-ի 4 բանաձևերը հայտնի եւ այս 26 տարվա ընթացքում միշտ խոսում էր այդ բանաձևերի մասին, բայց համաձայն եք կատարելու բավականին օրիգինալ ձև է ընտրել։ Հնարավոր է արդյոք բանաձև ՄԱԿ-ի բանաձևերը, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը կատարել պատերազմի միջոցով։ Տեսեք, եթե մենք հետ գնանք այդ բանաձևերին 93 թվականին ընդունված, չմոռանանք, որ բացի տարածքներից, իհարկե այնտեղ կար հստակ
նշված էր տարածքների վերաբերյալ, սակայն նաև նշվում էր զինադադարի եւ այլնի մասին։ Հետևաբար ուժի չկիրառում։ Ուժի չկիրառման։ Հետևաբար հայտարարել, որ Ադրբեջանը իր վրա ստանձնեց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերի կատարումը, այն ինչ միջազգային հանրությունը անուշադրության էր մատնել կամ արամարանքի էր մատնել, Ադրբեջանը իրականացրեց, սա պարզապես էժանագին քարոշչություն է եւ իմ գնահատմամբ առաջին հերթին ուղղված է ներքին լսարանին, ադրբեջանական, որտեղ չեմ կարծում, որ Ադրբեջանի իշխանությունները այնքան հիմար են, որ չեն հասկանում, որ այդ քարոշչությունը դրսում չի ընկալվի։ Բայց ներքին քարոշչության տեսակետից սա բավականաչափ արդյունավետ է։ Ընդունենք, որ եթե դու ներկանում ես եւ ասում ես, տեսեք, աշխարհի հզորները 27 տարի շարունակ չեն իրականացնում այս բանաձևերը, իսկ ես եկա եւ իրականացրի, կարելի ասել էական քայլ ես կատարում դեպի ազգային հերոսի տիտղոս, այսպես ասենք։ Բայց ոչ Նոբելյան մրցանակի դափնեկիր չէ խաղաղության։ Միանշանակ ոչ, բայց իհարկե դժվար է լիովին հասկանալ պարոն Ալևի մոտիվները, բայց կարծում եմ Ադրբեջանի ազգային հերոսը եւ երկարաժամկետ առումով իշխանության ապահովումը, այդ թվում իշխանության հետագայում փոխանցում իր որդուն, պարոն Ալևի համար հաստատ շատ ավելի կարեւոր է, քան ցանկացած Նոբելյան մրցանակ։ Հայաստանը դիմում է ՄԱԿ-ին կամ համենայնպես նամակ է գրում ՄԱԿ-ին, որովհետեւ հապկից իր հույսը կտրել է։ Ես չեմ կարծում, որ Հայաստանը ինչ-որ հույսեր ուներ ՀԱՊԿ-ի հետ կապված, կամ իմ գնահատմամբ չպետք է ունենար, եթե հույսեր ուներ, դա տարօրինակ կլիներ, սակայն այստեղ մեկ խնդիր կա, իմ համար առավել կարևոր, մենք վերջապես պետք է հասկանանք, արդյոք Հայաստանի Հանրապետությունը ի վիճակի է ինքը պաշտպանել իր սահմանները Ադրբեջանի Հանրապետությունից, որովհետև երբ վարչապետի պաշտոնակատարը, կարծես թե 1-2 օր առաջ առաջարկ հնչեցրեց, որ Ռուսաստանի սահմանապահ զորքերը տեղակայվեն սահմանի ողջ երկայնքով, այստեղից կարելի է եզրակացություն կատարել, որ Հայաստանի Հանրապետությունը գտնում է, որ ի վիճակի չէ իր սահմանները պաշտպանել, կամ առնվազն ի վիճակի չէ պարտադրել Ադրբեջանին վերջ տալ այս սանդարձագործողություններին, եւ հարկադրված է խնդրել Ռուսաստանին, որպեսզի ռուս սահմանապանները գան եւ պաշտպանեն մեզ։ Սա իհարկե չեմ կարծում, որ ճիշտ քայլ է, որովհետեւ նաեւ միջազգային հանրության մոտ հարցեր են առաջանում։ Լավ, ամբողջ 25 տարի, գոնե մինչև վերջին պատերազմը, Հայաստանի Հանրապետությունը խոսում էր, որ իր բանակը ամենամարտունակն է տարածաշրջանում։ Մինչքանով էր դա իրականությանը համապատասխանում, թե ոչ, դնենք մի կողմ, ցավոք 2020 թվականը ճույց տվեց, որ մեղմ ասած ամբողջությամբ իրականությանը չէր համապատասխանում։ Սակայն անուղղակիորեն հայտարարել, որ ես նույնիսկ ի վիճակի չեմ Ադրբեջանի ոտնձգություններից ապահովել իմ տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անվտանգությունը, իմ համար սա մի փոքր խնդրահարույց է։ Ինչ է կարծում, եթե Ռուսաստանը կտրականապես դեմ լիներ, որ Ադրբեջանը, ասենք, Գեղարքունիքի մարզում իրականացներ այդ սադրանքները, Ադրբեջանը կոպիտ ասած ռիսկ կաներ այդպիսի քայլի դիմեր։ Տեսեք, կարծում եմ, հաշվի առնելով, որ հիմա Ռուսաստան-Ադրբեջան հարաբերությունները ինտենսիվ զարգանում եւ խորանում են, կարծես թե 2020 թվականի Արցախյան պատերազմը վերջտվեց այն հիմնական խոչընդոտին, որը կար Ադրբեջան-Ռուսաստան հարաբերությունների զարգացման գործում, որտեղ Ադրբեջանը վերջին տարիներին միշտ էլ Ռուսաստանին ուղերձ էր հղում, որ պատրաստ եմ քո հետ հարաբերությունները շատ ավելի խորացնել եւ պատրաստ եմ Հարավային Կովկասում քո համար շատ ավելի նպաստավոր պայմաններ ստեղծել, բայց կա մեկ խոչընդոտ. քո դաշնակիցը օկուպացրել է իմ տարածքները։ Հիմա այդ խոչընդոտը չկա, ռուս-ադրբեջանական հարաբերությունները ինտենսիվ զարգանում են, մենք դա տեսնում ենք նաեւ ամենաբարձր մակարդակի հանդիպումներում, այդ թվում նաեւ հանդիպումների տոնայնությունից։ Հետևաբար ես գտնում եմ, որ հիմա Ռուսաստանը ունի հնարավոր լծակներ Ադրբեջանի նման քայլերից հետ պայելու համար։ Ես մեխանիկորեն չէի ասի, որ Ռուսաստանից կհրամայեն Ադրբեջանը կենթարկենք ասել մի արա։ Այդպիսի տրիվիալ մեկնաբանություններ չի անի, բայց ակնհայտ է, որ հարաբերությունները հիմա ինտենսիվ զարգանում են, եւ չեմ կարծում, որ Ադրբեջանը հակված կլիներ Ռուսաստանի փոքրիկ խնդրանքները մերժելու։ Պարզապես խնդիրն այն է, թե առաջին արդյոք Ռուսաստանը ընդհանրապես մտահոգված է, թե սահմանում ինչ է կատարվում, կամ այդ սահմանագծից ադրբեջանական եւ հայկական զորքերը որը քանի կիլոմետր հեռավորության վրա է գտնվում, սա հարց առաջին։ Ես բոլորովին վստահ չեմ, որ դա Ռուսաստանին հետաքրքրում է։ Եվ երկրորդ, անկեղծ ես վստահել չեմ, որ հիմա Ռուսաստանը պատրաստ է իր սահմանապահ զորքերը ուղարկել եւ ապահովել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, որտեղ այստեղ նաեւ տեսեք մեկ այլ տեսակետից նայենք։ Մի կողմից Հայաստանի Հանրապետության իշխանությունները փաստացի պաշտոնապես դիմում են Ռուսաստանին, հայտարելով արի եւ մեզ պաշտպանիր Ադրբեջանից։ Մյուս կողմից, սակայն վստահ եմ, Ռուսաստանը հասկանում է, որ նույն իշխանությանը մոտ կանգնած թե փորձագիտական եւ թե նաեւ քաղաքական շրջանակներ 24 ժամ շարունակ զբաղված են հայտարելով, որ Ռուսաստանը Հայաստանի թշնամին է եւ նրան պետք է վրընդել Հայաստանից։ Եվ հիմա Ռուսաստանի մոտ հարց կարող է առաջանալ, ինչու ես աջակցեմ մի իշխանության, իսկ մենք պետք է ֆիքսենք, որ եթե ռուսական սահմանապանները գան եւ այս կրակոցները դադարեն, դա կլինի պլյուս գործող իշխանությանը, որտեղ իշխանությունը կասի, գիտեք ինչ, ես գոնե մեր անվտանգությունը ապահովեցի, թեկուզ ռուս սահմանապաններ հրավիրելով։
Նարդյոք Ռուսաստանը շահագրգռված է հավելյալ կշիռ ավելացնել մեր իշխանություններին, եթե նորից եմ ասում, իշխանությանը մոտ կանգնած, ոչ անմիջապես իշխանության բերանից, որտեղ հիմա իշխանության ներկայացուցիչները հիմնականում Ռուսաստանին միայն շնորհակալություն են հայտում եւ փառաբանում են։ Սակայն դրանց մոտ կանգնած փորձագիտական եւ քաղաքական շրջանակները զբաղված են 24 ժամը Ռուսաստանի դատապետմամբ, եւ ինձ թվում է Ռուսաստանում հասկանում են, որ եթե Հայաստանի իշխանությունները ցանկանային, ապա կարող են խնդրել իրենց մոտ կանգնած շրջանակներին մի փոքր նվազեցնել հակառուսական ռետորաբանությունը։ Համար նշանակություն ունի այդ ՀԿ-ական, այսպես ասած, շրջանակները ինչ են խոսում, նրանք մոնիտորինգ անում են այդ ամեն ինչը։ Տեսեք, հավատացում եմ ձեզ, որ դա մոնիտորինգ է արվում այստեղ գտնվող ցանկացած դեսպանատան կողմից, գոնե հիմնական պետությունների, ոչ միայն ռուսները, այլև հավատացում եմ ձեզ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանությունը, Ֆրանսիայի դեսպանությունը, Եվրոպական Միության պատվիրակությունը եւ նաեւ շատ այլ դեսպանություններ մոնիտորինգ են անում։ Եվ տեսեք, մենք խոսում ենք ՀԿ-ական ինչ որ հատվածի մասին, սակայն բոլորս էլ գիտենք, որ կան շրջանակներ, նորից եմ ասում, թե փորձագիտական, ես նույնիսկ չի անվանի դա քաղաքացիական հասարակություն, ես կասեի փորձագիտական շրջանակներ, եւ նաեւ քաղաքական շրջանակներ, որոնք այս կամ այն կերպ ընկալվում են որտեղ գործող իշխանությանը սատարող կամ առնվազն գործող իշխանության հետ նորմալ հարաբերություններ ունեցող։ Եվ ես գրեթե վստահ եմ, որ դրսում կա ընկալում, որ այդ մարդկանց գործողությունները, հատկապես արտաքին քաղաքականության վերաբերյալ գնահատականների եւ այլն, եթե ուղղակիորեն չեն էլ համաձայնեցվում իշխանության հետ, ապա չեն կարող հակասել իշխանության դիրքորոշմանը, կամ առնվազն, եթե իշխանությունը ցանկանա, կարող է որոշակիորեն ուղղորդել նրանց կողմից իրականացված այս քարոշչությունը, կամ եթե քարոշչություն բառը չօգտագործենք, նրանց կողմից հնչեցվող գնահատականները։ Դրա համար նորից եմ ասում, իմ գնահատմամբ առաջին չեմ տեսնում ինչու պետք է Ռուսաստանը մտահոգվի, ունակ սև լճի շուրջ ինչ է կատարվում, որևէ պատճառ չկա։ Երկրորդ, ինչու պետք է Ռուսաստանը հավելյալ ջանքեր գործադրի օգնելու համար մեր գործող իշխանության վարկանիշի բարձրացման։ Իսկ նորից եմ ասում, հիմա Ադրբեջանի կողմից այս ստանդարտակ պահվածքի դադարեցումը, անկախ նրանից դա կարելի ռուսական զորքերի օգնությամբ, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի, թե մի քիչ այլ ֆանտաստիկ տարբերակներ ընտրենք, ասենք ֆրանս-ամերիկյան համատեղ զորախմբի տեղակայմամբ, բնական է, դա համարվելու է պլյուս իշխանությանը։ Լավ, ինչու Ռուսաստանը ջանք թափեց եւ շարունակում է ջանք թափել Արցախում իր խաղապահ բավականին մեծ զորախմբը պահելու համար։ Ջանք թափում է, չէ՞։ Ռուսաստանը իհարկե ջանք թափում է, եւ ինչքան էլ եմ հասկանում, հիմա Արցախում շատ ավելի մեծ թվով ռուս զինվորականներ կան եւ զինտեխնիկա կա, քան նախատեսված է նոյեմբերի 10-ի հայտարարությամբ։ Բնական է, որ դա գիտեն Հայաստանում, բնական է, որ դա գիտեն Ադրբեջանում։ Իմ գնահատմամբ եւ մնացած աշխարհում։ Եւ մնացած աշխարհում իհարկե։ Իմ գնահատմամբ Ռուսաստանի նպատակը մեկն է, նրանք ցանկանում են այնտեղ ունենալ ռազմակայան, ակնհայտ է, որ այդ խաղաղապահ զորախումբը աշնանաբար տրանսֆորմացվում է ռազմակայանի։ Հիմա չեմ բացառում, որ Ռուսաստանը հիմա նաեւ Ադրբեջանի այդ բանակցությունների մեջ է եւ կփորձի հասնել նրան, որ Ադրբեջանը այս կամ այն ձևաչափով ինքը եւս ընդունի, որ իր տարածքում պետք է լինի ռազմակայան։ Իհարկե մենք գիտենք, որ Ադրբեջանը չմիացման շարժման անդամ է եւ նրա սահմանադրությամբ օտար պետության ռազմակայանի տեղակայումը արգելված է։ Ուստի չեմ բացառում, որ Ռուսաստանը եւ Ադրբեջանը փորձեն գտնել այլ ձևակերպումներ, այսպես ասենք, դե յուրե դա չի կոչվի ռազմակայան, սակայն դե ֆակտո կլինի ռազմակայան։ Հիմա, եթե ես նստած լինեի Մոսկվայում, արդյոք այդ ռազմակայանը, որտեղ տեղակայված է, կամ այդ տարածքը, որտեղ տեղակայվելու է իմ ռազմակայանը, արդյոք դա դե յուրե համարվելու է Ադրբեջանի մաս, դե յուրե համարվելու է Ադրբեջանի մաս, դե ֆակտո լինելու է ռուսական պրոտեկտորատ, այնտեղ հիմնականում ապրելու են հայեր, այնտեղ ապրելու են հայեր գումարած ադրբեջանցիներ, չեմ կարծում, որ դա Ռուսաստանի համար մեծ խնդիր է։ Ինչքան էլ մենք մեզ հույս տանք, որ այո, ռուսները երբեք թույլ չեն տա, որ Արցախում այ բնակության թիվը նվազի եւ այլն, սակայն մենք պետք է հասկանանք, որ Ռուսաստանի տեսակետից ընդհանրապես հարավային Կովկասը, կարելի ասել, իր նախկին կայսերական կամ ազդեցության գոտին է, եւ Ռուսաստանի նպատակը մեկն է՝ ամենապնդվել հարավային Կովկասում ինչքանով հնարավոր է, նվազեցնել այլ ուժերի ներգրավվածություն հարավային Կովկասում ինչքանով հնարավոր է։ Իդեալական տարբերակը Ռուսաստանի համար վերադարձներ խորթային միության ժամանակներին։ Գիտենք, հարավային խորթային միության ժամանակ հարավային Կովկասում կար Ռուսաստան խորթային միություն եւ չկար որևէ այլ պետություն։ Իհարկե չեմ կարծում Ռուսաստանին դա հաջողվի, սակայն նաեւ պետք է ընդունենք, որ 2020 թվականի պատերազմի հետևանքով Ռուսաստանի դիրքերը հարավային Կովկասում բավականաչափ ամրապնդվել են, եւ իմ գնահատմամբ ամրապնդվել են ավելի, քան նույնիսկ Թուրքիայի դիրքերը։ Գիտեք, շատ է խոսվում, որ Թուրքիան էականորեն ավելացել է իր ազդեցությունը, սակայն եթե վերցնենք 2020 թվականի սեպտեմբերի 26-ը եւ 2021 թվականի հուլիսի 31-ը, եւ տեսնենք, ինչ դիրք ուներ Ռուսաստանը սեպտեմբերի 26-ին նախորդ տարի, ինչ դիրք ունի հիմա, ապա տեսնենք, որ նրա դիրքերը բավականաչափ ամրացել են։ Հայաստանում ռուսական ռազմական ներկայությունը էականորեն ավելացել է, ավելին, Հայաստանի իշխանությունները իրենք են խնդրում, որ այդ ռազմական ներկայությունը էլ ավելի ավելանա, եւ Ադրբեջանում կա ռուսական խաղապա ուժեր, նորից եմ շեշտում, շատ ավելի մեծ թվականակով, քան պետք է լիներ ըստ նոյեմբերի 10-ի հայտարարության։ Ադրբեջանում թե Արցախում։ Ռուսաստանի տեսակետից Ադրբեջանում դե յուրը։
որովհետև որևէ մեկը, այդ թվում նաև Ռուսաստանը, Արցախի անկախությունը չի ճանաչել, ընդ որում Ռուսաստանը կարող է դա նաև չճանաչել։ Տեսեք, հիմա մինչև 2008 թվականը Աբխազիայում և Հարավային Օսիայում խաղապահների անվան տակ կային ռուսական ուժեր։ Մինչև 2008 թվականը Ռուսաստանը դե յուրե Աբխազիան և Հարավային Օսիան համարում էր Վրաստանի տարածք։ Սակայն բոլորս ենք հասկանում, որ իրականում վրաստական իշխանությունների ներկայացվածությունը կամ ազդեցությունը այդ տարածքներում շատ սահմանափակել, եթե չասեմ զրոյական։ Հիմա ինչն է խանգարում Ռուսաստանին համարել Արցախը դե յուրե Ադրբեջան, իսկ դե ֆակտո այն տարածքներում, որտեղ իր զորքերն են, անել այն ինչ ցանկանում է։ Դուք ասում եք, որ Ադրբեջանը կարող է հանդուրժի ռուս խաղապահների ներկայությունը, իսկ կարող է պատահել, որ այնտեղ լինի ռազմաբազա, չասենք, բայց դրա նման մի բան, այդ անունը իհարկե չի լինի, եւ թուրքական եւ ռուսական, այսպես ասած, զորք։ Տեսեք, ինչքանով ես եմ հասկանում Ադրբեջանի քաղաքականությունը, գոնե Ալիև-Էրդողան հարաբերությունները, չնայած այն արտաքին ողջ շիկին, որ կա, եւ Էրդողանի այցելությունը 2020 թվականի դեկտեմբերին Բաքու, ռազմական շքերթ, այցելությունը Շուշի, համատեղ հռչակագիր եւ այլն, սակայն ես գրեթե բացառում եմ, որ պարոն Ալիևի երազանքը դա առնվազն դե ֆակտո թուրքական իչու նահանգի նահանգապետ դառնալն է։ Դա ես ուղղակի բացառում եմ, եւ բացի այդ չմոռանանք, որ ամեն դեպքում Ադրբեջանը եւ նաեւ նախագահական այդ ընտանիքը կամ կլանը, դրանք աշխարհիկ մարդիկ են, իսկ Էրդողանը գնալով ավելի ու ավելի է խորանում այդ իսլամական քաղաքականության մեջ, մուսուլման եղբայրներ եւ այլն եւ այլն։ Ուստի որևէ տրամաբանությամբ Ալիևը չի ցանկանա, որպեսզի դե ֆակտո դառնա թուրքական որևէ նահանգի մարզպետ, եւ դժվար թե ինքը կցանկանա, որ Ադրբեջանում այդ կրոնական թե չափավոր իսլամական ուժերը ուժեղանան։ Հատկապես բոլորս գիտենք, որ Ադրբեջանում այլ ճանապարհներ չկան քաղաքական դժգոհություն արտահայտելու, եւ շատ հաճախ քաղաքական իսլամը կամ իսլամը ընդհանրապես կարող է դառնալ գործիք դժգոհության ավելացման։ Դա թուրքական ռազմական ներկայությանը հակասում է, որովհետեւ իսլամ դավանում են եւ մոլաները գալիս են հիմնականում շիա եւ հիմնականում իրանական թեկումով։ Համաձայն եմ, սակայն հավատացնում եմ ձեզ, որ վերջին առնվազն 10 տարիներին Ադրբեջանում նաեւ ինտենսիվ քայլեր են դեռնարկվում Թուրքիայի, մասամբ նաև Սաուդյան Արաբիայի կողմից, որը իհարկե շատ ավելի կոշտ իսլամի առաջտանում, այսպես ասած շիաներից դեպի սուննի իսլամի կրոնափոխման եւ այլ գործընթացներ էլ կան։ Իհարկե տարբեր տվյալներ կան, ցավոք հստակ որևէ բան ասել չեն կարող, բայց խոսքը ընդհանուր 100 հազարավոր մարդկանց մասին է, ովքեր ենթադրաբար արդեն շիիզմից անցել են սուննի իսլամի, ընդ որում թե չափավոր իսլամի սուննի եւ թե նաեւ այդ ծայրահեղ վահաբիզմի, որը Սաուդյան Արաբիան է առաջտանում, սակայն թուրքական ռազմական ներկայությունը դե յուրե Ալիևի համար կարող է խնդիրներ ստեղծել, իսկ դե ֆակտո, որքանով գոնե ես եմ տեղեկացված, թուրքական ռազմական ներկայություն գոնե Նախիջևան ինքնավար հանրապետությունում արդեն մի քանի տարի է կա։ Հետևաբար դե ֆակտո թուրքական ռազմական ներկայությունը կլինի, արդեն կար Ադրբեջանում, այսինքն չեն կարող ասել կլինի, որտեղ թուրքական դե ֆակտո ռազմական ներկայություն կար, բայց իմ գնահատականը նաև, որ ինչքան էլ հիմա շատ է խոսվում թուրք-ադրբեջանական եղբայրության եւ այլնի մասին, պարոն Ալիևը պետք է որ զգուշանա չափից դուրս շատ թուրքական ազդեցության տակ գտնվելուց, որովհետև բոլորն են հասկանում, որ ամեն դեպքում Էրդողանի տեսակետից Ալիևը չի կարող մինչև վերջ վստահելի դաշնակից լինել։ Մինսկի խմբի համանախագահները եւս մեկ անգամ հանդես եկան հայտարարությամբ, որտեղ պնդում են, որ պետք է վերսկսել բանակցությունները Ղարաբաղի կարգավիճակի շուրջ եւ այլն, եւ Ադրբեջանը եւս մեկ անգամ պնդում է, որ քննարկելու թեման չկա, բանակցությունների թեման չկա եւ ընդհանրապես Լեռնային Ղարաբաղ նույնպես չկա։ Եթե կողմերից մեկը չի ցանկանում բանակցություններ վարել այս կամ այն թեմայով, արդյոք հնարավոր է նրան ստիպել, որ դա վարի։ Տեսեք, Ադրբեջանի ստիպել հետ վերադառնալ Մինսկի խմբի շրջանակ, իսկ ավելի կոնկրետ վերսկսել բանակցություններ կենտրոնում ունենալով Արցախի կարգավիճակի հարցը, որտեղ Ադրբեջանը չի հայտարարում, որ ինքը դեմ է բանակցություններին։ Ադրբեջանը ասում է շատ լավ, ցանկանում եք Մինսկի խմբի շրջանակում բանակցություններ, միայն մի թեմայի շուրջ։ Փոխվստահության մեխանիզմներ հայեր եւ ադրբեջանցիների միջեւ։ Պարզ ասած, եկեք գումարներ ծախսեք, համոզեք Արցախի հայերին, որ համաձայնվեն ստանալ Ադրբեջանի ազնագիր եւ կառուցեն իրենց երջանիկ ապագան Ադրբեջանի կազմում։ Այս հարցի շուրջ խնդրեմ պատրաստ են բանակցել։ Եթե խոսում եք բանակցություններ, որոնք կենտրոնացած են Արցախի կարգավիճակի վերաբերյալ, դա բացառված է, քանի որ ինչպես Ադրբեջանն է ասում, եթե չկա Լեռնային Ղարաբաղ, ապա հնարավոր չէ բանակցել գույություն չունեցող երևույթի կարգավիճակի շուրջ։ Հավատացնում եմ ձեզ, Մինսկի խմբի համանախագահները կարող են ամիսը մեկ հայտարարություն ընդունել, 5 տարի հետո մենք ունենանք 60 հայտարարություն եւ չեն ունենա որևէ բանակցություն։ Թե Ռուսաստանը եւ թե Միացյալ Նահանգները շատ լավ գիտեն, ինչպես կարելի է ստիպել պարոն Ալիևին որևէ քայլ անել, այդ թվում նաեւ վերադառնալ բանակցությունը։ Տնտեսական ճնշումներով։ Միանշանակ, տնտեսական պատժամիջոցներ, բոլորս գիտենք, ամերիկացիները հսկայական գործիքակազմ ունեն տնտեսական պատժամիջոցների։ Այո, ոչ միայն Ռուսաստանի, Ռուսաստան, Իրան, Բելարուս, Չինաստան եւ այլն։ Այնտեղ կա իրավական գործիքակազմ, կարող են լինել եւ անհատական պատժամիջոցներ, որոնք խնդիրը միայն պատժամիջոցների կիրառումը չի։ Իմ գնահատմամբ
Tavarar e pak khovaknerov phokhantsel Azerbaijanin vor hnaravor en padjamijosner sokar naftayin enkerutyan kam Anzan Aliyevi kam nran mot kangnats martkants anznakan guyki yev ayln veraberial yev paron Aliyevi dirkoroshume ktruk k papkana khani der nman ban chi arvel ais bolor haytararutyunere inknakhapheyutyun en yev nulis chigidem nran kavli shat umen ughvats votev kartes te voch ok ayleves dran chi havatum inch karogh es spel Azerbaijanin sadranknel chirakanatsnelu ornak Syunikum rusakan ենթաբազա, այսպես ասանք, ստեղծելը, վերջերս համենայնդեպս Սյունիքում բարեբախտաբար կրակոցները ավելի քիչ են հնչում։ Կարող է այդ գաղափարը արդեն իսկ զսպող նշանակություն ունենալ։ Կարող է զսպող նշանակություն ունենալ, բայց միայն այն հատվածներում, որտեղ ռուսները կան։ Եթե այցելում ենք Սյունիքի մարզ, Սիսյանի օթանավակայանը փաստացի արդեն մինի ռուսական ռազմակայան է։ Այնտեղից շարժվում ենք դեպի Գորիս եւ դեպի Արցախ տանող ճանապար եւ տեղ գյուղի մոտ էլի տեսնում ենք ինչ-որ ռուսներ, վրաններ, դրոշներ եւ այլն եւ այլն։ Սակայն նորից եմ ասում, ռուսական ներկայությունը արգել կհանդիսանա Ադրբեջանի համար միայն այն գյուղերում ուղղակիորեն, որտեղ ռուսական զինվորները տեղակայված են, որտեղ կա վտանգ, որ կրակոցներից կարող են մահանալ ռուսական զինվորներ, որտեղ ամեն դեպքում գոնե ես գտնում եմ, որ ռուս զինվոր սպանելը գոնե առայժմ Ադրբեջանի համար շատ անցանկալի խնդիր է։ Սակայն մնացած տարածքներում, այսինքն հույս ունենալ, որ եթե Գորիսի տեղ գյուղում կա փոքրաթիվ ռուսական մինի ռազմակայան, ապա դա նշանակում է, որ չգիտեմ, Մեղրի որևէ գյուղում կամ Կապանի որևէ գյուղի վրա ադրբեջանցիները չեն կրակելու, իմ համար դրանք բոլորովին իրար հետ չփոխկապակցված երևույթներ են։ Ցավոք սրտի, մեր ժամանակը սպառվում է, բայց վերջին հարցը այնուամենայնիվ շատ կարճ կուզեի տալ. Ինչ հեռանկարներ եք տեսնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղ պայմանագիր կնքելու։ Պարզ է, որ Ադրբեջանը դա ցանկանում է անել, իմ գնահատմամբ Հայաստանը ունի մեկ տարբերակ. Սկսել բանակցություններ, որտեղ բանակցություններից հրաժարվել չի լինի, որտեղ բոլոր տարածաշրջանում ներգրաված արտաքին խաղացողները խոսում են սահմանների դելիմիտացիայի, դեմարկացիայի, իսկ դա անելու համար պետք է սկսել բանակցություններ։ Սակայն մենք պետք է հասկանանք, որ մեկ այլ բան է սկսել բանակցություններ, դրի մեկ այլ բան է այդ բանակցությունների ավարտ։ Դրանք կարող են տարիներ տևել։ Հայաստանը իհարկե պետք է սկսի բանակցություններ, սակայն միանշանակ պետք է նաև հստակ հայտարարվի, որ բանակցությունների սկիզբը որևէ կերպ չի ենթադրում Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչում խորհրդային Ադրբեջանի սահմաններով։ Եթե այդ հայտարարությունը չարվեց, Ադրբեջանը թե դրսում, թե ներսում անընդհատ ասելու է, որ նույնիսկ բանակցությունների մեկնարկը նշանակում է, որ Հայաստանը ճանաչում է մեր տարածքային ամբողջականությունը խորհրդային Ադրբեջանի սահմաններով, իսկ դա նշանակում է ոչ միայն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը Ադրբեջանի մաս, այլ նաև այդ անկլավների հարցը, որի մասին բոլորը բազմիցս խոսում են վերջին ամիսներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի տաղավարում ես զրուցում էի քաղաքագետ Բենյամին Պողոսյանի հետ։ Օպերատորների հետևյալ կապուղիներով Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։